Ավելի քան 500 տարի պետականություն ունեցող հայ ժողովուրդը մեկ դար առաջ համախմբվեց դարձավ մեկ բռունց։ Սարդարապատում հաղթելով թուրքական բանակին հայկական զորքերը կարողացան կասեցնել թուրքերի ներխուժումն Անդրկովկաս։ Մեր երկիրը փրկվեց ոչնչացումից։ 1918 թվականի մայիսի 28-ին հայոց ազգային խորհուրդը հայտարարեց անկախ Հայաստանի Հանրապետության ստեղծման մասին։ 1992 թվականին մայիսի 28-ը հռչակվեց հանրապետության օր եւ առ այսօր տոնվում է մեծ շուքով ու երախտագիտությամբ։ Օրվա խորհուրդը համախմբել էր նաև սիսիանցիներին։ Տոնական միջոցառման սկիզբն ազդարարվեց զինվորական նվագախմբի հնչյունների ներքո։ Հաղթական երթը շարժվեց դեպի Ազատամարտի հրապարակ։ Ներխոնարվեցին Ազատամարտի հրապարակում վերխոյացող Արցախյան պատերազմի քաջարի հրամանատար Վուրգ Ոսկանյանի արձանին, արձան, որն իր մեջ ասես խտացնում է մեր հաղթանակներն ու իրականացած երազանքները։ Հնչած շնորհավորական խոսքերը ուղղված էին նաև հրամանատարին։ Մայիսի 28-ը նրա ծննդյան օրն է։ Վուրգ Ոսկանյանը կդառնար 77 տարեկան։ Հայրս իր ամբողջ կյանքը նվիրաբերեց, որտեղ որ Ոսկանյանը հասնեց, որ Ոսկանյանը Ազատամարտի ժամանակ դարձավ հերոս, կասեն չէ, այն ջուրը Սպանդարյանի ջուրը, որ բաներ եղել, վթարն եղել էր, հայրս կար, Լենականում երկրաշարժն եղավ, Սիսիանը ամենաառաջին էր հասել, այնտեղ սա զարմացել էին, Երևանը դեռ չէր ասես սսել Գյումրի, բայց Սիսիանը Վուրգի գլխավորությամբ արդեն Գյումրիում էր։ Ուզում ասեմ, դեռ Հայդատի մասին, Հայդատը նաև արտասահմանում 60-ական թվականներին եղերնի հուշարձանը կառուցվեց, ուզում ասեմ, ամբողջ մարդը, ամբողջ կյանքը նվիրած մարդիկը, ծնված օրվանից, հենց իր անունը կոչվում է Հարյուցի ձագվում, Կորյուն, էլի, հարյու հայրենիք շնորհավորում եմ։ Վուրգ Ոսկանյանի որդին Սուրեն Ոսկանյանը մենակ չէր եկել։ Ապրիլյան քարոռիա պատերազմում եւ հայրենի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված քաջորդիների ծնողները Հայաստանի տարբեր քաղաքներից հավաքվել ու որպես ուխտ եկել էին Սիսիան։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի առաջին հանրապետության եւ մայիսյան հաղթանակների կապակցությամբ։ Սիրելի սիսիանցիներ, այսօր մեզ հյուր են եկել քարոռիա պատերազմում զոհված մեր հերոսի մայրերը, ծնողները, ես ուզում եմ բոլորս խոնարհվենք եւ շնորհակալություն հայտնենք նրանց։ Եվ ես վստահաբար ասում եմ, որ միգուցե այդ հերոսները իրենց կյանքը չտային, այսօր մենք չկարողանայինք այստեղ իրար շնորհավորել։ Մենք այսօր եկել ենք մեր անկախության 100 ամյակը նշելու եւ մեր լեգենդար հերոս Վուրգ Ոսկանյանի ծննդյան օրը, քանզի մենք Վուրգ Ոսկանյանի որդուն Սուրեն Ոսկանյանին ինքը միշտ մեր հերոս ծնողների կողքին է, մենք որոշել ենք, որ այսօր մեր հերոսի որդուն մենակ չթողնենք, իր կողքին լինենք։ Սիսիան էր եկել նաև Արշակ Դաբաղյանի անվան մայր Մանե հասարակական կազմակերպության նախագահ Մանուշակ Ստեփանյանը։ Նա եւ իր ընտանիքը մշտապես բարեկորցական տարբեր ծրագրերով որդեգորույս մայրերի կողքին են։ Տիկին Մանուշակը տպավորված է գեղեցիկ միջոցառմամբ ու ջերմ ընդունելությամբ։ Նա շնորհակալ է Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանից, ինչպես նաև խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել յուրաքանչյուր Սիսիանցուց, յուրաքանչյուր Սյունեցուց, որովհետև նրանք պահում են սահմանը, պահում են ողջ հայ ժողովրդին ճշնամուտ, եւ ուն դուրը թակենք, հաստատ յուրաքանչյուրին տանիքում կա կամ զոհ, կամ Ազատամարտին մասնակցած անձ, այնպես որ մեր պարտքն է գնահատել, հիշել սկսած Սյունեց աշխարից, վերջացած ողջ համայն հայությունից։ Շնորհակալություն նաեւ այսօրվա կազմակերպած միջոցառումից, հայոց տոնը, հանրապետության 100 ամյակը այսպես մեծ շուքով տոնվում է, կարծում եմ դա պետք է լինի ավելի հնչեղ։ 3 տարի առաջ մեր ցեղասպանության 100 ամյակներ, բոլորս ցավում ենք ցեղասպանություն բառը լսելիս, բայց կարծում եմ այդպես աղմուկով չի կարելի ասել, որ մեզ բռնաբարել են, մեզ ցեղասպանել են, այլ երբ որ մենք աղմուկով ասենք, որ մենք հաղթել ենք, կիմանան նաև մեր ցեղասպանության մասին։
Հյուրերի շարքում էր նաև Գյումրիից ժամանած Արմինե Ղարախանյանը, հայուհի, ում համար հայոց բանակն ու հայ զինվորին փառաբանելը հերոսներին ճանաչելի դարձնելը կյանքի նպատակ է։ Դեռ մանկապարտեզից պիտի դասիրակեն հայրենասիրական ոգով։ Ես շատ կուզեմ, որ մանկապարտեզներում հենց այդ միջոցառումները, հայրենասիրական, ռազմահայրենասիրական միջոցառումները շարունակական լինեն, միշտ այցի գնան մեր հերոսների տուն թանգարանները։ Յուրաքանչյուր հերոսի տանը գտնվում է մի փոքրիկ թանգարան, որը իր մեջ ներառում է հերոսի այն պարագաները, որը հարազատ է իր համար դարձել, թե մեդալները, թե շորերը, թե այն ամեն ինչը, ինչը սիրում էր զինվորը ունենալ։ Սիրում եմ զինվորի կողքը միշտ կանգնել, սիրում եմ Արցախ աշխարհս, հայրենիքս, սիրում եմ մեր հերոս Վուրգ Ոսկանյանին, մեր լեգենդար հերոս հրամանատար, ծնունդը շնորհավոր։ Իմ համար մեծ պատիվ է, որ այսօր գտնվում եմ Սիսիանում, հենց այն հողում, որտեղ մեր հերոս իր մեծ անվանն է նշտրել։ Ոչ ոք ավելի լավ չի կարող իմանալ հայրենիքի, պետականության ու ազատության արժեքը, քան հանուն այդ գաղափարի զոհված քաջերի մայրերը։ Նրանք իրենց ցավն անթեղելով փափակում են խաղաղություն, եւ որ ոչ մի մայր այլևս չտեսնի որդու մահը։ Ես ում պատմության կրող է եղան։ Նայեցի, հեռվում մի մայր էր սմքած, մի ֆիդայի էր ու մի աբեղա։ Նրանք ուր հասան, ես ուր մնացի, ով է, Օսլայաս ձեռքն է պարզել ինձ, միթե մեկը կա ինձանից բացի, որ պիտի լինի անկեղծ կարեկից։ Սամանի կանգնած որդիներին ցանկանում եմ թող անփորձանք ծառայություն, ողջ եւ առողջ վերադառնան իրենց ընտանիքներին։ Ես ասել եմ ու էլի կասեմ, մեր որդիները մեզ ողջ են պետք։ Ճիշտ է, խաղաղությունը միշտ էլ զոհեր պահանջում է, բայց ցանկալի է, որ մենք առանց զոհի մեր խաղաղությունը պահպանենք։ 90-ականներին այդքան զոհ էինք տվել, մենք մեզնով սփոփում ենք, դա վերջ էլի, արդեն խաղաղություն է, մեր տղաները պաշտպանեցին մեր խաղաղությունը։ Հավացիկ 16 թվականը ապացուցեց, որ այդքան էլ հանգիստ մի կեղեք։ Մեր զինվորների միակ ցանկությունը սեն է, որ ինչքան էլ հանգիստ ու ապահով լինեն, որ այսօր պահպանված են, միշտ զգոն լինեն։ Ապրիլյան քարոռիա պատերազմում դաժանաբար սպանված Քյարամ Սլոյանի մայրը նույնպես շատ բան ունի ասելու սահմանին կանգնած տղաներին։ Երկրորդ որդին էլ շուտով մեկնելու է ծառայության, նրա վերքը դեռ թաց է ու չի սպիացել։ Ես հլը սպասում եմ իմ որդուն, գիտեմ, որ պտի կա, սպասում։ Ես որպես հերոսի մայր և նորից որպես զինվորի մայր, որդիս նորից ծառայում է, ես բոլորին ցանկանում եմ սահմանը պահող բոլոր զինվորներին և Հայաստանը ծառայող բոլոր զինվորներին առողջություն, երջանկություն, խաղաղություն, ուրախություն, թող անփորձանք բոլորը վերադառնան իրենց ծնողների մոտ։ Ապրիլյան քարոռիան ապացուցեց, երիտասարդները գիտեն անկախության արժեքը, նրանք պատրաստ են այրան գնով պաշտպանելու մեր երկիրն ու պետականությունը։ Անկախությունը դա առաջնահերթ հայրենիքի անկախությունն է, որին հասնելու համար յուրաքանչյուրս պատրաստ ենք ամեն ինչի։ Մենք գալիք սերունդները սպարտավոր ենք պահելու և շենացնելու մեր հայրենիքը։ Տոնի ու հիշատակի միաձուլում, այսպիսին էր մայիսի 28-ի միջոցառումը։ Ներկաներին ուրախ տրամադրություն հաղորդեցին Սիսիանի արվեստի դպրոցների սաները, երաժշտական ու պարային խմբերը։ Հյուրերը նախքան Սիսիանից հեռանալը այցելեցին նաև քաղաքային Պանթեոն, հարգանքի տուրք մատուցելու Վուրգ Ոսկանյանի, Արցախյան և ապրիլյան պատերազմներում զոհված տղաների հիշատակին։ Նրանց հետ էին նաև Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը, ԱԺ պատգամավոր Ավետ Սարգսյանը և այլ պաշտոնատար անձինք։ Մայիսյան հաղթական տոները Սիսիանում ամփոփվեցին խորհրդանշական ծառատունկով, համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ մայիսի 28-ին 28 հատ արծաթափայլ եղևնիներ տկվեցին Սիսիանի տարբեր հատվածներում։